Հաստատի տարեկան շուրջ 9 միլիարդ դիտող տեսանյութեր են, այսինքն շուրջ 9 միլիարդ մարդ տարեկան դիտում է տեսանյութեր YouTube-ում։ Ուրեմն YouTube-ում դուք կարող եք գտնել գրեթե ամեն ինչ, այսինքն ամեն ինչ կարող եք գտնել, ինչ ձեզ հետաքրքրում է, թե երաժշտություն, թե ֆիլմեր, թե սիրողական նկարահանումներ, այսինքն ինքներդ էլ, անգամ ինքներդ կարող եք ձեր ներդրում ունենալ YouTube-ում, այսինքն կարող եք ձեր նկարած օրվա վիդեոն կամ գրանցվեք YouTube-ում, և ձեր վիդեոն օրինակ դներ YouTube-ում, որ ինչ-որ մեկ ուրիշը հետաքրքրվի, հա, գրի search դա որոնի և գտնի ձեր վիդեոն կոնկրետ այս թեմայի մասին։ Այստեղ YouTube-ի կատեգորիաները, հա, այսինքն ամեն տեսակի բան կարող եք գտնել, ավելի հեշտ կլինի, եթե ինչ-որ մի կատեգորիան ընտրեք, ինչն եք որոնում կոնկրետ YouTube-ում, կողքնշեք, ավելի հեշտ։ Լրատվական տարբեր YouTube-ում, կոնկրետ լրատվական, սա մեր PH-ի էջն է, այսինքն YouTube-ում կարող ես խումբ կազմես, այսինքն սա օրինակ այս խմբում մենք բոլորս կանք, և մեր կողքը մեր վիդեոներն են բոլորը, որոնք մենք ենք սարքել կամ նկարել ու գցել այստեղ։ Ու երաժշտություն, այսինքն էլի ասեցի, որ ձեր բոլոր երգերը, երգերի կլիպները կարող եք գտնել YouTube-ում։